Երեխաներ, այսօր մենք ունենք շատ հետաքրքիր խաղ՝ ուրախ արև և տխուր արև։ Տեսեք, այստեղ մենք ունենք երկու արև, դեղինը մեր ուրախ արևն է, իսկ կարմիրը մեր տխուր արևն է։ Եվ այստեղ ունենք տարբեր խաղաքարտեր, լավ ու վատ արարքներով։ Մենք հիմա պետք է բացատրենք խաղաքարտ նկարի գործողությունը և դնենք համապատասխան տեղում։ Այստեղ կռվում է մի խաղալիքի համար, բայց պետք է հերթով խաղալ։ Այստեղ տղան ջղայնանում է շունիկի վրա։ Դա վատ արարք է։ Հա։ Դրանից մեր արևը կտխրի։ Հա։ Դե տխրեցրու արևին։ Տղան օգնում է աղջիկին գետնից վեր կենալ։ Դա լավ արարք է։ Այո։ Դու որ տեսնում ես ինչ-որ մեկը ընկել է, օգնում ես իրեն։ Այո։ Որտե՞ղ կդնես այդ քարտը։ Դեղին արևի մեջ։ Հա, դե դիր։ Դրանից արևը ուրախացավ, չէ՞։ Այս աղջիկը մայրիկին օգնում է մաքրել տունը։ Դա լավ արարք է։ Դրանից արևը կուրախանա։ Իսկ դու մայրիկին օգնում ես տան գործերում։ Դե դիր համապատասխան տեղում։ Ես էլ եմ օգնում։ Ընկել է շունը։ Դա լավ արարք է։ Այո։ Դու սիրում ես շունիկներին։ Դե դիր համապատասխան տեղում։ Ուրախացա՞վ քո արևը։